Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսությունը ներկայացնում է. Մինչ հայերի էթնիկ բնութագիրը տալը եկեք հասկանանք, թե որտեղից եւ ինչպես են առաջացել հայերը։ Հայերի ցակման վերաբերյալ հին եւ միջին դարերում կազմվել են մի շարք աշխատություններ։ Սակայն հայերի ցակումնաբանության հիմք ընդունվում է Մովսես Խորենացու աշխատությունը։ Ըստ Մովսես Խորենացու հայերի ցակումը վերագրվում է Հայկ Նահապետին։ Սակայն այդ ժամանակ Մովսես Խորենացին չգիտեր ուրարտական պետության մասին եւ Վանի շրջանի ուրարտական հուշարձանները վերագրում էր Արագեղեցիկին։ Հայկը համարվում էր արարչագործ եւ հսկա։ Աստվածների որդին, ըստ Մովսես Խորենացու, մեր թվարկությունից առաջ 2492 թվականի օգոստոսի 11-ին Հայկը պարտության է մատնում Միջակետքի Տիրակալ Բելին եւ վերահաստատում իր անկախությունը։ Եվ այդ օրվանից սկսած է մեկնարկում բուն հայոց տոմարը։ Հայկական ավանդության համաձայն Հայկ Նահապետի անունով մեր ազգը կոչվեց հայ երկիրը Հայաստան, իսկ նրա ժառանգներից Արամ Նահապետի անունից առաջացան Հայաստանի, Արմենիա եւ հայերի Արմեն անվանումները։ Սակայն գոյություն ունի նաեւ հայերի ցակման արաբական ավանդությունը, ըստ որի հայերի ցակումը կապվում է ջրհեղեղից հետո ազգերի Նոյի որդիներից առաջացման պատկերացման հետ։ Ըստ այդ ավանդության Նոյի որդի Յաֆիսից կամ Հաբեթից ծնվեց Ավմարը, ապա նրա թոր Լանթան կամ Թորգոմը, որի որդին էր Արմինին, հայերի նախնին, որի եղբոր որդիներից սերում են աղվանները ու վրացիները։ Այս ավանդությունն ազգակից է համարում հայերին, հույներին, սլավոններին, ֆրանկներին եւ իրանական ցեղերին։ Այն հարցին, թե ինչ արտաքին տեսք ունեին հայկական լեռնաշխարի բնակիչները, առաջին անգամ պատասխան է տվել Մովսես Խորենացին։ Այնուհետև մենք պատկերացում ենք կազմում հայերի արտաքին տեսքի մասին պահպանված Արտաշեսյան դրամների միջոցով, որտեղ պատկերված արքաների արտաքին հատկանիշները գրեթե չեն տարբերվում այժմյան Հայաստանի բնակիչների դիմագծերից։ Հայերի մարդաբանական ուսումնասիրություններով զբաղվել են մի շարք մարդաբաններ, դրա պատճառն այն էր, որ հայերն իրենց ֆիզիկական հատկանիշներով տարածաշրջանում միակն էին։ Տարբեր գիտնականներ եւ մարդաբաններ պնդում են, որ հայերն, ովքեր պատկանում են արմենոիդ ռասայական տիպին, գալիս են հին եւ միջին դարերից, երբ առաջացել է բանական մարդը, հայկական լեռնաշխարում այն կազմավորվել է, որպես եվրոպոիդ ռասայի հարավային ճյուղ եւ ամփոփող պահպանվել ի սկզբնավորման տարածքում։ Արմենոիդ տիպն իր կազմավորման պահից ի վեր պահպանվում է եւ այսօր էլ նրա տարբերակիչ դիմագծերը հանդիպում են հիմնականում հայերի մոտ։ Արմենոիդ մարդաբանական տիպը կազմավորվել եւ զարգացել է հենց հայկական լեռնաշխարի տարածքում։ Հայերը շատ առումներով եզակի էթնիկ խումբ են մերձավոր արևելքում, քանի որ հայերը ընդեվրոպական լեզվընտանիքի առանձին մեկուսացված ճյուղով են խոսում։ Հայերը նաև գենետիկ մեկուսացումներ են, որոնք բրոնզե դարաշրջանի ավարտից հետո քիչ են որպես խառնուրդ ներկայանում եւ համարվում են մերձավոր արևելքի սակավաթիվ հին ներկայացուցիչներից մեկը։ Ուրարտուն, որը երկաթե դարում ձևավորված հայկական թագավորություններ, հայտնի է հնագույն արվեստի նմուշների լավագույն օրինակներով։ Ուրարտուն իր հզորացման գագաթնակետին ունեցավ հզոր մշակութային ազդեցություն իր հարևանների վրա, հասնելով մինչև Ասիա եւ Եվրոպա։ Հիմնվելով էտրուսկական գերեզմաններում հայտնաբերված ուրարտական գտածոների վրա, տեսակետ առաջ քաշվեց, որ էտրուսկների մշակույթն ունի ուրարտական ցակում։ Բորիս Պիոտրովսկու հետազոտություններն առաջ են քաշում այն, որ սկյութական գոտիների եւ պատյանների ձևավորումն ու արդյունաբերությունը վերցվել է ուրարտուից։ Ուրարտական ձևով կացաների ձևավորումը տարածվել է ողջ հնագույն աշխարհով, մեկ եւ կարծիք կա, որ հայկական մշակույթը ձևավորվել է ուրարտական ավանդույթների վրա։ Պատմական հայկական թագավորությունը իրականում ուրարտուի թագավորության շարունակողն է, հայտնի Վանի թագավորության հնագույն արձանագրություններից։ Բեհիստունի երալեզու արձանագրության մեջ, որը ստեղծվել է մեր թվարկությունից առաջ 521 թվականին Պարսկաստանի Դարեհ մեծ արքայի պատվերով, ասորերենով երկիրը հիշատակվում է որպես Ուրարտու, հին պարսկերենով Արմինիա, իսկ ելամերենով Հարմինուիա։ Արմենիա, Ուրարտու, բիբլիական Արարատ Հարմինուիա, նույն անվան հոմանիշներն են։ Տարածաշրջանի հնագույն մարդիկ չէին տարբերակում Ուրարտուն Արմենիայից։
Որոշ մերօրյա գիտնականներ, այնուամենայնիվ, ենթադրում են, որ ուրարտուն անկում է ապրել մարական արշավանքների պատճառով եւ ավելի ուշ ներխուժվել հայերի կողմից։ Բայց վկայությունը, այսպես կոչված, ուրարտուի անկման բացակայում է։ Չկա որևէ արձանագրություն, որտեղ ասվում է, որ հայերը ներխուժեցին։ Ուրարտուն իրականում պահպանեց իր անկախությունն ու իշխանությունը, պարզապես երկրի ներսում տեղի ունեցավ դինաստիական փոփոխություն եւ իշխանությունը փոխանցվեց տեղական հայկական մեկ այլ դինաստիայի, որոնք հետագայում անվանվեցին Երվանդունիներ, ովքեր եկան իշխանության։ Հնագույն աղբյուրները ապացուցում են այս ենթադրությունը։ Քսենոփոնը օրինակ նշում է, որ Հայաստանում իշխում էին Երվանդունիները եւ այն չի գրավել մինչեւ Մարաստանի աժդահակ թագավորի գահանկեցությունը։ Շատ ավելի ուշ, մեր թվարկությունից առաջ 7-րդ դարում, մարական արշավանքներից հետո։ Համապատասխանաբար Ստրաբոնը գրում է. Հին ժամանակներում մեծ հայքը իշխում էր ամբողջ Ասիան, նախքան սիրիական կայսրության կողմից տապալվելը, բայց ավելի ուշ, աժդահակի ժամանակներում, այն զրկվել էր իր այդ հեղինակությունից։ Միջնադարյան հայ ժամանակագիրները հաստատում են հունական աղբյուրները։ Մասնավորապես Մովսես Խորենացին գրում է, որ հայոց արքայազն Պարուրսկայորթին օգնել է Մարաստանի Վարպակես թագավորին եւ նրա դաշնակիցներին Ասորեստանը նվաճելու հարցում, փոխարենը նրա կողմից ճանաչվել է հայոց թագավոր, մինչդեռ Մարաստանը Հայաստանը նվաճել է միայն շատ ավելի ուշ, աժդահակի օրոք։ Ուրարտուի անվանումը պարսիկների կողմից դադարեց կիրառվել, երբ նրանք սկսեցին չօգտագործել երալեզու երկլեզու արձանագրությունները եւ ասորա բաբելականը դադարեցին կիրառել։ Տարբեր ժողովուրդներ տարբեր ժամանակահատվածներում Հայաստանը կոչել են տարբեր անուններով։ Շումերները Հայաստանը կոչում էին Արատա, մինչդեռ ակքադները Հայաստանը կոչում էին Արմանի կամ Արմանում։ Խեթերը Հայաստանը կոչեցին Հայասը, մինչդեռ ասորիները, ովքեր պատմության թատերաբեմ եկան մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակի 2-րդ կեսին, Հայաստանը կոչում էին Ուրուատրի կամ Ուրարտու բիբլական Արարատ։ Պատմական թատերաբեմից նրանց անհետացման հետ զուգահեռ անհետացան այն բոլոր անունները, որ տրվել է Հայաստանին։ Ինչևէ, Հայաստանը եւ հայ ժողովուրդը միշտ ուժ է գտել վերականգնելու իր պատմությունը հազարամյակների ընթացքում եւ շարունակել է պայքարել ապրելու համար։